Հայաստանի հետ կապված որևէ բան այս պահին Տավուշում իրականացվում է, թե չէ, այսինքն այդ գործընթացը սահմանափակվել է այնքանով, որքանով որ արվել է, թե հիմա աշխատանքներ կան։ Այնքանով որ արվել է, հիմա կոնկրետ ոչ մի աշխատանք չկա, ոչ մի պրոցես, գործընթաց չկա։ Իսկ այդ դեպքում ինչու են անդադ փոխվարչապետերի մակարդակով քննարկումները կան։ Իսկ հնարավոր է, որ հիմա այլ մարզերից են, Սյունիքից պետք է Ես, Ժորժ ջան, ես նկատի ունեմ, որ կոնկրետ Տավուշի մարզում, ես պատասխանատու եմ Տավուշի մարզի համար։ Իհարկե, փոխվարչապետերի մակարդակով կարա այդ քննարկումը լինի, բայց կոնկրետ Տավուշի մարզում գործընթաց չկա որևէ դրա հետ կապված, այդ նկատի ունեմ։ Իսկ առհասարակ տարածքների հետ կապված ինչ տարածքները, որի մասին խոսում է, որ մենք ունենք տարածքներ այստեղ, որը Ադրբեջանին է պատկանում եւ այլն։ Սա ձեզ համար ընկալելի է, որ տարածքներին է վերաբերում։ Ոչ, Ժորժ ջան, մինչև սահմանազատման գործընթաց չլինի, դա չի կարող պարզ լինել։ Այսինքն 12-ը 7 կիլոմետր հատվածը, որ սահմանազատվել է, այդ ժամանակ է պարզվել, չէ՞, որտեղ են դրվում այդ կետերը։ Այսինքն մինչև սահմանազատում չլինի, չեք կարող ասել։ Չէ, երբ իշխանությունն ասում է, որ կան տարածքներ, որոնք Ադրբեջանին են պատկանում, բայց Հայաստանի վերահսկողության տակ, ինչ տարածքների մասին է խոսքը, որովհետև մենք չենք տեսնում Ադրբեջանից նման պահանջ ինչի եւ միայն Հայաստանի իշխանություններն են այդ մասին խոսում։ Ժորժ ջան, դա լրիվ պարզ երևում է, այդտեղ տենց մեծ գաղտնիք չկա, դուք լավ գիտեք, որ այդ Ոսկեպարի հատվածում եւ Բերքաբերի հատվածում նման տարածքներ ունենք։ Պարոն Ղալումյան, իսկ քանի որ ձեր մարզում տարածքների Պարտադիր այդքան մոտիկ չէ, պարեցեք էլ։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար հայտարարում է, որ կան ադրբեջանական տարածքներ, որոնք վերահսկում է նաև Հայաստանը, հիմա ես ուզում եմ իմանալ, Տավուշում կան տարածքներ, որոնք հայկական վերահսկողության տակ են, բայց Ես այդ հարցին պատասխանել եմ։ Քանի քառակուսի Քառակուսիով չեմ կարող ասել։ Ես մոտավոր ձեզ տարածք ասեցի, որ որտեղ այդ տարածքները գտնվում, ու դա գաղտնիք չի Հայաստանի։ Որոնք ադրբեջանական են։ Եւ ադրբեջանական, եւ հայկական։ Չէ, դուք ադրբեջանականն ասեք, որ Երկուսն էլ ասեցի։ Ադրբեջանականը որտեղ է։ Ժորժ ջան, այդ հարցին ես պատասխանել եմ։ Լուծումը ինչպես եք տեսնում, թողնել այնպես, ինչպես որ կա, թե ամեն դեպքում Ժորժ ջան, սահմանազատման պրոցեսը, երբ որ կգնա, վերջնական պարզ կլինի։ Ժորժ ջան, ասենք հիմա այդ մասին խոսելը վաղ է։ Պարոն Ղալումյան, բայց գործընկերներս ասում են, որ դուք չեք ասել կոնկրետ որ տարածքներում են, որ ադրբեջանական հողեր են եւ գտնվում են հայկական վերահսկողության ներքո։ Այս սա կհստակեցնեք։ Չեմ ասել։ Որ Ժորժ ջան, մեկը պնդում է, որ ասում եմ, մեկը պնդում է։ Որ մի հատ էլ Չեմ ասելու, ես այդ հարցին պատասխանել եմ, շարունակեցեք։ Կարա ընդունենք, որ չկա։ Որպեսզի անճշտություն չլինի։ Հետ կդաք ձեր, կնայեք ձեր տեսած ձայնագրությունը։ Իսկ հայկական հողատարածքներ, որ ադրբեջանականն է վերահսկում, քանի քառակուսի կիլոմետր կան Քառակուսի ձեր մարզում։ կիլոմետրով ես չգիտեմ։ Չգիտեք ինչքան տարածք է Ադրբեջանը վերահսկում։ Ոչ։